այս մարդիկ լսելու ընտունակություն չունեն, հասկանալու ընտունակություն չունեն, սրանք գնում են մի ճանապարհով, որը վտանգավոր է մեր երկրի եւ մեր ժողովրդի համար, ինչ հնարավոր է հայաթափեն։ Իրենք իրականացրեցին դա Արցախում, հիմա մենք բոլորս տեսնում ենք, որ շատ հաստատուն քայլեր են անում, որպեսզի տարբեր հայկական շրջաներում, առավել ևս Սյունիքում իրականացնեն Ալիևի հաջորդ պլանները։ Նորից հիշեցնում եմ մարդկանց, մենք շատ վտանգավոր ճանապարհի վրա ենք, եթե մենք հունիսի 7-ին չկանգնեցնենք այս վտանգավոր իշխանությանը, մենք կունենանք 300,000 ադրբեջանցիներ Հայաստանում, ինչքան էլ իրենք փորձեն դա ներկայացնեն, որ մենք նախընտրական ինչ-որ խոսույթ ենք ձևավորել, բայց չեն կարող բացատրել մեր ժողովրդին, ինչու է ամեն օր Ալիևը դրա մասին խոսում, ինչու են Ալիևի օգնականները դրա մասին խոսում, ինչու է Փաշազադեն արդեն պլանավորում Հայաստանում իրենց մսկիթների կառուցումը, ինչու են իրենք հունիսի 16-ին, 17-ին մեծ ֆորում, փառատոն կազմակերպել Մեղրիից ընդամենը 10 կիլոմետր հեռավորության վրա Օրդուբադում, դրա բացատրությունը իրենք չունեն։ Իրենք միայն փորձում են ամեն ինչ անեն, հունիսի 7-ին վերընտրվեն, չհասկանալով, որ հայ ժողովուրդը այս անգամ իրեն չի ներելու։ Եթե ինչ-որ տեղ կարողացան հայ ժողովրդին խաբեցին Արցախի կորստի պատճառների մասին, բայց իրենք ոչ մի ձևի չեն կարողանալու հայ ժողովրդին բացատրեն, ինչի համար բացեցին Սյունիքի դարպասները եւ ինչ մենք ստացանք դրանից։ Մենք բացարձակ ցանկություն չունենք Ադրբեջանը միացնենք Թուրքիայի հետ։ Դա ինչ է մեզ տալիս։ Բացի այն մեծ խնդիրներից, ինչը որ հետևելու է այդ քայլերից հետո։